Բարև, Վաղարշապատ խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ։ Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ նոյեմբերի 16-ին կայանալիք համայնքային ընտրություններին մասնակցելու եմ։ Անհատների, քաղաքական նախաձեռնությունների և կուսակցությունների լայն դաշինքի կողմից առաջադրվել եմ որպես Վաղարշապատ խոշորացված համայնքի ղեկավարի թեկնածու։ Մեր նպատակն է միասնությունը։ Միասնանանք հանուն տնտեսական զարգացման, միասնանանք հանուն հզոր համայնքի, հանուն հզոր երկրի։ Մենք եկել ենք, որպեսզի բացառենք կեղծ սևերի և սպիտակների, հների և նորերի օրակարգը։ Ժամանակն է գիտակցել, որ մեր ապագան մեր ձեռքերում է։ Մայր Աթոռը ամբողջ հայ ազգի հոգևոր կենտրոնն է, այլ ոչ թե քաղաքական շահարկման առարկա։ Մայր Աթոռի պաշտպանությունը պետք է ստանձնի մեզանից յուրաքանչյուրը, այլ ոչ թե Մայր Աթոռի պաշտպանության մեջ փնտրի սեփական քաղաքական շահը։ Այստեղ է լինելու մեր առաջին հաղթանակը և սկսվելու է մեր միասնության հաղթարշավը։